Բարև ձեզ, կարանք սկսենք արդեն մեր թեման միացվեց։ Analyst Tigran-ն է, ես Digiten ընկերությունում աշխատում եմ որպես B2B գործընկերների բիզնես արդյունքների վերլուծության բաժնի ղեկավար։ Միասին դիտարկելու ենք ընդհանուր բիզնես վերլուծաբանի աշխատանքի ընդհանրական նկարագրությունը ու ինչա իրանից ներկայացնում ու կուզեի իմանալ ստեղ ներկաներից մարդիկ կան, որ աշխատում են այդ ոլորտում բիզնես վերլուծությունների դուք, ցած գիտեմ, ուրիշ ավելի դարքի։ Եկեք միասին հասկանանք, ինչ ենք հասկանում, երբ ասում ենք բիզնես վերլուծություն։ Ինչ է գալի ձեր մտքին։ Ցանկացած բան, ինչ որ արտահայտություն, գործողություն։ Ահա, ուրիշ։ Ակտիվ աջակցողների համակարգ։ Ցանկացած բան, պատկերացրեք բիզնես վերլուծաբան եք, բիզնես վերլուծություն եք իրականացնում։ Ինչ է այդ իրամիը շներառելու։ Բիզնես վերլուծությունները ձեռնարկություններում հնարավոր փոփոխություններ իրականացնելու պրակտիկան է, որի ընթացքում սահմանվում են կարիքներ եւ առաջարկում են շահագրգիռ կողմերի համար արժեք ստեղծող լուծումներ։ Այստեղ խնդրում եմ ուշադրություն դարձեք ընդգծված բառերին՝ փոփոխություններ, լուծումներ, կարիքներ, սա դրանց մասով մանրամասն կանցնենք։ Ինչի համար առասարակ ընտերընկերության է հարկավոր բիզնես վերլուծաբանը։ Նու վերլուծելու ձեռնարկության նպատակները, մատնանշելու խնդիրներ, ռազմավարություններ, բացահայտելու կարիքները եւ խնդիրները եւ դրանք դարձնելու հնարավորություններ, վերահսկելու եւ դիտարկելու լուծումների ներդրումը, կարիքները եւ խնդիրները ամբողջական ցիկլի համակարգում եւ ընդհանուր փոփոխությունների process-ների ներդրման համապատասխանատու բիզնես վերլուծաբանը։ Ինչ շրջանակներում է աշխատում։ Այս սպեկտրում եկեք պատկերացնենք, մենք բիզնես վերլուծաբան ենք, գնացել ենք X ընկերություն ու ինչու՞մն է կարանելու մեր աշխատանքը, ու՞մ ենք աշխատելու, ինչ ենք անելու, ուղի ենք անելու առասարակ։ Մեր աշխատանքը 4 մակարդակներում է լինելու՝ բիզնեսի առասարակ ինչա կազմակերպությունը որպես ամբողջականություն, ինչ բիզնեսը իրենց ներկայացնում։ Բաժնետերերի, ստեղ բաժնետերերը ասածը կարան լինեն հենց անձրան սեփականատերերը, կարան լինեն տարբեր բաժինների ղեկավարներ ու աշխատակիցներ։ Լուծումների առաջարկման մեջ ենք մասնակցելու եւ ինչ ֆունկցիոնալ կարողություններ եւ ինչ փոփոխություններ կարող ենք ներդնել։ Եվ փոխակերպում ասվածը կազմակերպությունը ինքը որպես օրգանիզմ անընդհատ շարժի մեջ է, փոփոխությունների մեջ է եւ այդ փոփոխությունները իրանց հետ բերում են նոր լուծումներ եւ դրանց ներդրման առաջի պատասխանատուն այս բիզնես վերլուծաբաններն են։ Ու ընդհանուր հիմնական կոնցեպտը ստեղ հիմնական գաղափարներն ենք նայում ժող, ինքը ասենց ասած անկախ ոլորտից հիմնականքարեն գաղափարներն են, ինչ շուրջ բիզնես վերլուծաբանները աշխատում են։ Առաջացածից կարա պարզ թվը, բայց երբ որ իրան պատկերեք իրականության վրա, ավելի հասկանալի է դառնում։ Փոփոխությունը կազմակերպման գործընթացն է ի պատասխան անհրաժեշտության։ Այստեղ իրական կյանքի վրա նայենք, երբ որ դու գալիս ես կազմակերպություն, կազմակերպությունը ինչ որ ունի ուժեղ կողմեր, թույլ կողմեր, հնարավորություններ եւ խնդիրներ։ Դուք որպես բիզնես վերլուծաբան պետք է փորձեք այդ ամեն ինչը տեսնեք, հասկանաք եւ դրանց հիման վրա վերլուծան արդյունքներում բերեք փոփոխությունները, ինչ որ փաթեթ կամ առաջարկներ։ Եվ այդ փոփոխությունները նույն իհարկե աշխատում են բարելավման համար եւ այդ փոփոխությունների process-ը ինքը միանգամյա գործողություն չի, այսինքն ամեն փոփոխություն իր հետ բերում է նոր կարիքներ, նոր խնդիրների բացահայտում եւ ներդնում։ Կարիքը այս մասն էլ է շատ կարեւոր իրականում, երբ որ իրական кейսերի վրա ենք նայում, դուք աշխատանքի ընթացքում այնց ակնհայտ կարող այդ կարիքները չտեսնեք։ Այսինքն բիզնես վերլուծաբանի աշխատանքից հենց հիմնական բաներից մեկը իրական կարիքները եւ հնարավորությունները տեսնելն է։ Այսինքն աշխատելով տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ, դուք պետք է գտնեք այդ համատեքստում ընդհանուր կազմակերպության համար ինչ թերություններ կամ ինչ խնդիրներ կան, որոնք պետք է վերացնել։
Եվ դրա համապատասխան առաջարկեք փոփոխությունները։ Լուծումների process-ը լուծումները իրանք էլի շատ տարբեր կարան լինեն, կախված ինչ խնդրի վրա ենք աշխատում։ Այսինքն, կախված բիզնեսի տեսակից, գործունեությունից այդ խնդրից, որ լուծում ենք, լուծում ասվածը կարա դառնա վերլուծության արդյունքում ստեղծված մի հատ գործիք, որը համակարգելու է բիզնեսի ընդհանուր աշխատանքը, ռիսկերի վերահսկման գործիքներ, կարա լինի մի հատ մեկանգամյա ինչ-որ լուծման փաթեթ, որը ներդնելով կազմակերպությունը ինչ-որ խնդիր կլուծի, կարա լինի ընդհանուր կազմակերպության կառուցվածքային փոփոխություն։ Այսինքն կարիք փոփոխություն լուծում, իրանք իրար հետ փոխ կապված են ու իրական մետ գտնելն ու տեսնելը պրակտիկայում այդ քան լեժտ գործ չի։ Նույնստեղ շահագրգիռ կողմ ասվածը բիզնես վերլուծաբանը ինքն իրենով անթատ կոմունիկացիաների մեջ գտնվող մարդ է։ Այսինքն դուք աշխատելով բաժնետերերի աշխատակիցների եւ ընդհանուր բիզնեսի տարբեր ներկայացուցիչների հետ պետքա ստեղծեք այն վստահությունը, այն մթնոլորտը, այն միջավայրը, որի արդյունքում դու կարողանաք գտնել այն հարցերը, որոնց պետքա ուշադրություն դարձնել ու անդրադառնալ։ Ու իրական ճիշտ շահագրգիռ կողմերին գտնել ու իրանց հետ կոնտակտ հաստատելը շատ կարևոր կետ է ստեղ։ Արժեքը, հա, ընդհանուր սկզբում խոսեցինք արժեք ներկայացնող լուծումների մասին։ Դեպքեր կան, երբ որ աշխատանքի ընթացքում մենք վերլուծելով, առանձին աշխատելով կարանք վերլուծենք, ստեղծենք, չգիտեմ, կայքում մի հատ վերլուծական գործիք կամ մի հատ հաշվետվություն, որ ինչ-որ մետրիկաների արդյունքում ռիսկերի զսպման մեխանիզմ պետք է աշխատի որպես կամ բիզնեսի ընդհանուր ցուցիչները ցույց տվող վերլուծություն պետք է լինի, բայց դա ներդնելու ընթացքում տեսնենք, որ հիմնական շահառուները դա չեն օգտագործում։ Այսինքն մեր լուծումը ստեղ մենք փաստացի ունենք լուծում, որը իրենց արժեք չի ներկայացնում։ Ուտեղ բիզնես վերլուծաբանի դերն էլ կայանում է նրանում, որ հասկանալով դիմացինի համար որ տարբերակ լուծումը ավելի հարմար կլինի, պետքա սենց ասած այդ լուծումը լինի հասկանալի լեզվով այդ համապատասխան մարդկանց համար։ Այսինքն դու իրականում կարող ես ստեղծես մի հատ շատ լավ բան, որը ինչ-ինչ պարագաներում օգտագործելում շատ լավ գործիք ա ու արժեք ունի, բայց շահագրգիռ կողմերի համար, որը կարա լինի օրինակ արտադրության բաժնի ղեկավար կամ IT բիզնեսներում ուրիշ մարդիկ, ինքը այդ գործիքից չկարողնա օգտվի։ Ու դառնա այս ամբողջ համակարգը, որ կարիքը գտել ենք, ինչ-որ փոփոխություն ենք մշակել, լուծում ենք դրել, բայց ինքը արժեք չի ներկայացնում շահագրգիռ կողմի համար։ Այստեղ շատ կարևոր է այդ շահագրգիռ կողմերին ճիշտ մատնանշելը։ Ու հա, համատեքստ ասվածը, կոնտեքստը բիզնես վերլուծաբանների ոնց որ կարևոր ու գնահատելի արժեքներից մեկը հենց բիզնեսը որպես ընդհանուր ամբողջություն տեսնելու կարողությունն է։ Հիմնական աշխատանքի մեջ մենք աշխատում ենք ավելի շատ տնօրենների, սեփականատերերի հետ, որոնք տեսնում են բիզնեսի ընդհանուր պատկերը ու կարողանում են կայացնել ռազմավարական որոշումներ։ Բիզնես վերլուծաբանը իր հերթին պետք է կարողանա աշխատելով տարբեր բաժինների հետ պատկերացնի ընկերության ընդհանուր կառուցվածքը, ոնց է շարժվում, ինչ ուժեղ ու թույլ կողմեր ունի, եւ փոխադարձ աշխատելով տնօրենների եւ սեփականատերերի հետ, այսինքն ինչ մասը որ սեփականատերը կարող ընդհանուր համատեքստում իմանա որպես ռազմավարություն, բայց մանրամասները չիմանա, այդ բացը պետքա լրացնի բիզնես վերլուծաբանը իր առօրյա աշխատանքի ու շփումների արդյունքում բացահայտած խնդիրների, հնարավորությունների, կարիքների մատնանշելով։ Համատեքստի երկու սլայդ ենք հատկացրել, որովհետև իրականում պրակտիկայից տեսնում ենք, որ երբեմն ինչ որ առաջարկված լուծումներ այդքան էլ մինչև վերջ մշակված չեն, եւ
միատ ինչ-որ բիզնեսի դեպքում, եթե նոր պրոդուկտ ամացվում, նոր թեկուզ լինի online, թե offline պրոդուկտ, ինքը առաջի հայացքից կարա թվա, որ շատ լավ գաղափար է ու տեսականորեն ինքը պետք է վատ ոչ մի հետևանք չբերի։ Բայց այդ նոր պրոդուկտի մցնումը կարա լրացուցիչ ծանրաբեռնվածություն բերի մյուս բաժինների վրա, ընդհանուր համատեքստում նայած, ու բիզնեսը դրանից գրի ավելի շատ վնասներ ու թեկուզ ֆինանսական վնասներ, քան օգուտներ։ Եվ շատ կարևոր է այդ տեսնելու ունակությունը բիզնեսը ընդհանուր որպես մի ամբողջականություն։ Ու ամփոփելով, եթե նայենք, համատեքստը մեջտեղում եմ դրել, որովհետև ինքը իրական շատ կարևոր դեր ունի, որպես բիզնես վերլուծաբան, ինչ որ կազմակերպությունում աշխատելու դեպքում, մեր հիմնական խնդիրները լինելու է բացահայտել կարիքները, հնարավորությունները, առաջարկել փոփոխություններ համապատասխան լուծումներով շահագրգիռ կողմերի համար, որոնք արժեք կներկայացնեն։ Եվ այս ամեն ինչը, որ ընկերության ամբողջ, որպես ամբողջականություն, օրգանիզմ նորմալ ֆունկցիոնալ աշխատի։ Ու ինչու է սա կարևոր, մենք պրակտիկայում աշխատելով տարբեր կազմակերպությունների օրինակով ու իրական քեյսերից եկած, երբեմն մոռանում ենք այս ամեն ինչի մասին, այսինքն, երբ որ տնօրինությունից կամ սեփական ատիրոջից ստանում ենք մի հատ հարցադրում, օրինակ, որ մենք ուզում ենք անել այս ինչ բանը, երբեմն մոռանալով այս ամեն ինչի մասին, ընդհանուր կոնտեքստի, համատեքստի, ինչի ենք անում, ոնց ենք անելու, մենք կարող ավտոմատ այդ աշխատանքը կատարենք, բայց այս կետերից մեկի ինչ-որ բաց թողելու դեպքում վերջնական արդյունքը լավ չլինի։ Ու շատ լավ կլինի, որ ցանկացած աշխատանք անելուց առաջ մենք մի հատ այս կետերի վրայով անցնենք ու կազմակերպությունը որպես ապրող կենդանի օրգանիզմ կարողանանք տեսնենք ու գնահատենք։ Եվ հարցերից առաջ կուզեի, երբեմն հնչում է, ինչպես կարող ենք դառնալ բիզնես վերլուծաբան, դա ոնց որ պրակտիկ կյանքից, անդադար աշխատանքից փորձից եկող բան է, ամենալավ ու իմ դեպքում ևս աշխատած տարբերակը, դա քո ուղեղին անդադար հարցերով մարզելն է։ Ցանկացած փոփոխություն, որ տեսնում եք շրջակայքում, ինչ որ այս բիզնեսը նոր sense մի հատ product մտցրեց, որոշեց sense անել, մի հատ դուք ձեր մեջ փորձեք հասկանաք, դա խի է, ինչ դրական, ինչ բացական կողմեր կունենա, ու ինչ որ ժամանակ հետո հասկանաք, ինչքանով եք ճիշտ գուշակել։ Եթե ինչ որ դեպքում դա ստացվում է, ուրեմն ձեր ճանապարհը միանշանակ բիզնես վերլուծաբան դառնալն է։ Ընդհանուր այսքանը, ուրախ կլինեմ հարցեր լսել նաև։ Կարող եք ներկայացնել բիզնես վերլուծաբանի առօրյան օրինակը։ Ու մի հատ օրինակով մենակ ինչ խնդիր լուծեցիք այսօր կամ երեկ։ Այսօր ոչ աշխատանքային օրեր, ոչ մի խնդիր չեմ լուծել անձնական կարիքների։ Հա, մեր առօրյան ոնց է սկսվում։ Դե իհարկե ստանդարտ աշխատանքներ կան, որ ամեն օր թիմի հետ կապված կատարում ենք։ Ու հա, թե բիզնես վերլուծաբանի որպես կերպար աշխատանքի մեջ նաև պետքա անձնական ինչ-որ չափով լիդերական հատկություններ ունենա մարդ, որովհետև անդադար պրակտիկայում տարբեր մարդկանց հետ աշխատելու, տարբեր թիմերի հետ աշխատի։ Առօրյան սկսվում է մեր պրակտիկայից, ասեմ, մենք ունենք պատրաստված վերլուծություններ, որոնք ցույց են տալի բիզնեսի հիմնական մետրիկաները, ու ինքը ամեն օր ափդեյթ է լինում, առավոտը սկսում է ստուգելով, ինչ փոփոխություններ է եղել, դրական բացական աճեր, եթե բացական կա, այդ բացական խնդրի հետևից գնում ենք հասկանանք ինչ է եղել։ Լիքը ժողովներ, էկող փոփոխությունների քննարկումների մասով եւ ուսումնասիրություններ, դա հիմնական ու կարևոր կտորն է, որ հասկանաս այդ դրված խնդիրը մեր ժամանակներում ինչքանով ինչ լուծումներ կան, ինչ եղած պրակտիկ քեյսեր կան, որ կարելի է ներդնել կամ կիրառել, ու համապատասխան առաջարկներով հանդես գալը։ Ընդհանուր առմամբ դա է հիմնականը, հետևել ստանդարտ աշխատանքներից, եթե ասենք, հետևել, որ ամեն ինչ նորմալ լինի, շեղման դեպքում շուտ բացահայտել ու լուծումը տալ։ Ինչ
Ուրիշ արդ։ Երեկվա գործը։ Կլնի երեկվանը չասեմ երի։ Տեսակ, հիմնական դրվող խնդիրները, իրանք լուծումները մի օրվանոց չի միանշանակ։ Պրակտիկ քեյսից կարանք ասենք, որ օրինակ բիզնեսի համար խնդիրադրվել գնորդների, հաճախորդների սեգմենտացիա կատարելը B2B հաճախորդների, ինքը սկսվում է առասարակ արդեն վերլուծության դաշտ ենք մտնում, դա տվյալների, բակասող տվյալների հավաքագրում, մշակում, ներդրում, գնահատում ու այդ պրոցեսը օրինակ որ կատարել ենք, տևելա մոտ 3 ամիս, նախորդ տարի է տեղի ունեցել, հետո փորձում է մի հատ իրականում նայում ենք արդեն հենց մենեջերների, account manager-ների հետ, ովքեր այդ հաճախորդների հետ աշխատում են իրենց կարծիքը, հետո փոփոխություններ ենք մտցնում մոդելի մեջ, այդ սեգմենտացիայի մոդելի լոգիկան մտածել զրոյից, որովհետև հենց տենց case պրակտիկայում չգտանք, որ կար մեր բիզնեսին հարմարեցված ու զրոյից, որ ամեն մի գնահատական ինչքանով ազդելու է հաճախորդի համար, որպեսզի կարողանանք բոլորին մի սանդղակով գնահատել։ Վերլուծել ենք, բակասող դատան հավաքել ենք, դա մոտ 3 ամիս տևել է։ Ընթացքում հիմա կատարվող աշխատանքներից անընդհատ պլանների վերանայում, փոփոխություն, KPI-ների սահմանում, այտենց ուրբաթ օրը շատ պրոդուկտիվ օր չի եղել, չեմ արել։ Ուրիշ արդ։ Մետրիկաները մի առանձին մեծ թեմայ է ու շատ կարևոր։ Իրականում սխալ մետրիկա սահմանելու դեպքում կարող մի օր ոնց որ զարթնես տեսնես, որ սա փչացել է արդեն։ Սենց ասած այդ երևույթին, եթե նայում ես վաճառքները, դու կարաս տեսնես ուղակի վաճառքների թմով, մարժան ինչքան է աճել նվազել, գնումները դա ինչ վիճակում են, սենց ամեն մեկը մի հարց է լուծում։ Կախված քո բիզնեսի համար ամենազգայուն կետը որն է, այսինքն ակտիվ յուզերներիդ քանակը, եկամտաբերությունը, կախված բիզնեսից դա մետրիկաներից, բայց մետրիկա սահմանելը շատ կարևոր ու պատասխանատու գործ է բիզնես վերլուծաբանի համար, որովհետև դու աշխատանքի ընթացքում կարող ես պատրաստես մի հատ հաշվետվություն, որում ներառված է 20-30 մետրիկա, ու ինքը իրականում կարող ավելի վատ արդյունքի բերի, քան երբ որ դու տաս 2 պետքական մետրիկա։ Այսինքն 30 մետրիկատ նայելուց որոշում կայացնող մարդը կարող ավելի խճճվի, բայց 2 ճիշտ մետրիկա ցույց տալով դու համ ժամանակ ես խնայում, համ ուշադրություն ես կենտրոնացնում։ Մետրիկաները շատ են, ակտիվ յուզերներ, կործված յուզերներ, ընդհանուր amount, մարժա, եկամտաբերություն, կախված ինչ քեյսով ենք նայում բիզնեսը։ Ահա, նայեմ ինչ որ օրտա։ Մոտես ոդ քանի տիպիկ կարելի ասել բիզնես անալիզ արկում, օրինակ դու B2B-ն ես անում, բայց նաև ունենք ունենք B2C եւ ունենք սենց ասած IT բիզնես վերլուծաբանների կտորը, որոնք ավելի software-ի մասով են ծրագրերի։ B2B-ն պարտներների մասով բիզնես, B2C-ն Հայաստանյան շուկայի գործընկերների մասով հաճախորդների։ Ու իրանք էլ ամեն մեկը մի առանձին աշխարհ է, էլի B2B-ն եւ B2C-ն։ Ու շատ հետաքրքիր բիզնես վերլուծությունները, իրանք իրականում անընդհատ նոր հնարավորությունների, նոր բացահայտումների դաշտ են, որ խորանաս, ինչքան խորանաս, էլի տեղ գտնում ես ու անընդհատ նոր փոփոխություններ էի այդ գալի, որը կարելի է ներդնել։ Նախնական ճիշտ ասած հիմա մենք բաց հայտարություն ունենք, եթե բացեք դիջիթենի կայքնել նայեք, թե B2C, թե B2B բիզնես վերլուծաբանի, ու մի քիչ դժվար ենք գտնում այդ տեսակ, այդ մեր կարիքներին համապատասխանող մարդկանց։ Նախնական տարական բազայական վերլուծական ծրագրերի իմացություն, SQL, Power BI, գոնե basic մակարդակով, ու ամենակարևորը բիզնես մտածելակերպ, բիզնես լոգիկա, այսինքն ինչ-որ case-երից կարենալ հասկանալ պատճառահետևանքային կապ, պրիորիտետներ, կարևորություններ ու ինչ-ինչի վրա է ազդում, առասարակ բիզնեսը կարենալ հասկանալ ոնց է աշխատում որպես մեխանիզմ ու դե իհարկե այդ վերլուծական գիտելիքները։ Վերլուծական գիտելիքներ SQL Power BI գործիքներից հիմնականը դրանք են, եթե Python իմանան ավելի պլյուս է, բայց որպես բիզնես վերլուծաբան բիզնես մտածելակերպ առաջի հերթին,
բիզնես խնդիրների այդ առնչվածություն, ինչ որ լուծումներ կարանալ գտնել ու անալիտիկ միտք ու ուշադրություն երևի կարելի ասել։ Իսկ մոդելներից էկոնոմետրիկ մոդելները դեռ կարող են դեռ։ Չէ, հիմնական կանխատեսումների մասով ենք մենք զբաղվում, prediction-ների մասով, մետրիկաների մասով, մեր թիմը էկոնոմետրիկաների մասով չի զբաղվում։ Ասեք, դներեք ժամանակը, բանակ, դուք հարցերը կարող եք ժամանակել տալ կարիդորում։ Օքեյ։ Շո։ Շո։